Մի քանի բան կա կյանքում, որը որ ինձ լիարժեքորեն փոխել է։ Շատ-շատ տարիներ ես մտածել եմ, որ մարդիկ ոչ բոլորը կարող են լինել բարի, ոչ բոլորը կարող են լինել կամեցող, հա, կամ չգիտեմ, առանձնապես դա երևի ավելի շատ բարությունը թուլության նշան է, իսկը մարդը ինչ որ ձևով փորձում է հարմարվի, այդպիսի մտածելակերպ եմ ունեցել, ինչը չարաչար սխալ է իհարկե։ Ժողովուրդ ջան, ընդհանրապես բարությունը դա շնորհ է, պատկերացնում եք, շնորհ է, որ մարդը իրավունք է տալիս իրեն, որ ինքը լինի բարի։ Ես հիմա սա ասում եմ, ես 31 տարեկան եմ, ես վստահ եմ ձեզ ասում։ Եթե մարդը իր կամքը, իր ցանկությունը կարողանում է բարությունով կամ մի գործով արտահայտի, հավատացնում եմ, ինքը որպես մարդ տաղանդ է։ Ինչու՞, որովհետև գիտեք, կարելի է բառերով շատ լավ խոսքեր ասել, ասել պետք է լինել սենց, պետք է լինել սենց, բայց իրականում չլինել այդպես։ Հա, առակս ինչ կցուցանե, որ բարություն արեք, տվեք, եթե ցանկանում եք ձեզ ինչ-որ մի բան հետ գա, ապա փորձեք տալ անշահախնդիր։ Դա ամենակարևորն է կյանքում։ Շնորհակալություն ուշադրության համար։